Հարգելի ունգընտիրներ եւ ագընտիրներ, բարի կեսօր ու լավ օր անգամ եւս ձեր բոլորին։ Վանացայն են ձեզ հետ են ցանյաղորդաբար Հակոբը եւ Հուրին հատուկ հարցասրույցով Հայաստանեն Գարեն Սևակ խումբի անդամներուն հետ բարի կեսօր։ Գլսեք։ Այո, բարև ձեզ։ Այ, ես headphones պետք է տնեմ։ Շնորհակալ ենք, որ ձեր ժամանակեն դրամատրեցիք մեզի այսօր։ Մենք շուտով գյուրընկալ ենք ձեզ Լիբանան, գարձեմ առաջին անգամն է Լիբանան պիտի ելլակ, չէ՞։ Արդեն երևի 4-5-րդ անգամ։ Հա, guys, մենք կգարձեինք առաջին անգամ լավ connection-ը։ Շատ լավ։ Ուրեմն իսկ համասկայինի այդ գործակցության մասին մեզի ինչ կրնակ ասել, ինչպիսի խանդավառություն գա Լիբանան գալու այս ելույթին համար հատկապես։ Ճիշտն ասած, Լիբանանը երևի մեր ամենասիրելի վայրերից մեկն է, որովհետև երբ որ ժամանել ենք, միշտ այդ էմոցիաները, ջերմությունը, տաքությունը, ամեն ինչը շատ հետաքրքիր է եւ մենք միշտ մեծ սիրով ենք գալիս։ Այո։ Իսկ շատ տպավորված ենք, այո։ Իսկ եթե խումբը պիտի ծանոթացնեք մեր ունգընտիրներուն եւ ագընտիրներուն, դուք ցեզ մեր յուրաքանչյուրը արդեն կայացած երաժիշտ, երգահան, արվեստագետ է։ Այս խումբը ինչպես կազմվեցավ։ Խումբը արդեն մոտ 20 տարուց ավել է, որ կազմավորված է։ Մենք հիմնականում ընտրել ենք մեր ազգի լավագույն երաժիշտներին մեր խմբում, ամեն մեկը իրենց գործի պրոֆեսիոնալներն են, իրենց գործիքի պրոֆեսիոնալներն են, կատարողներն են եւ գնալով ավելի շատանում է խումբը դեռ 20 տարի առաջ մի 7 հոգով էինք նվագում, հիմա արդեն դարձել է խումբը 20-25 հոգի։ Կարևորը գնալով մեծացնում ենք։ Իսկ խումբը բահելը ինքնին այնքան թյուրին գործ չէ, պետք է այդ խումբը ընտանիքի վերածվի, համահունչ ըլլան խումբի անդամները եւ իրենց նպատակի շուրջ հավաքված ըլլան։ Թյուրին գարձեք որ թյուրինը այդ աշխատանքը եւ խումբը կգազմվի ընդհանրապես, բայց պահպանելը դժվար է, չէ՞։ Այո, շատ ճիշտ է, որովհետև խումբը ստեղծելը ուրիշ խնդիր է, պահպանելը ավելի բարդ խնդիր է, որովհետև ունենալ 20 երաժիշտ եւ 20 տարբեր դուք գիտեք երևի որ արվեստի բնագավառի մարդիկ միշտ իրանք տեսակով մի քիչ բարդ են, բայց մենք փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի մեր կողքին լինեն լավ երաժիշտները ու ստեղծել ենք այնպիսի ընտանեկան մթնոլորտ, որ տարբերություն չկա, ոնց որ մենք մեր ընտանիքում լինենք։ Այո։ Գարեն Սևակ խմբի, այո, հիմնական նպատակներն, այսպես նպատակները եթե պիտի նշենք, այո, մաքուր երաժշտություն, հարազատ հայ երգի պահպանում, ինչն է ձեր այսպես գեդերը, որոնց կհետևիք դուք եւ չեք շեղիր ձեր նպատակներն կամ սկզբունքներն ընդհանրապես։ Առաջին սկզբունքը Գարեն Սևակի դա աշխարհում տարածել հայկական երաժշտությունը, հայկական երաժշտական գործիքները, դա մեզ մոտ դրած է հենց առաջին պլանում, զուռնա, դհոլ, դուդուկ, որ մեր գործերի մեջ պարտադիր պետք է լինեն։ Շատ կարևոր կետ է, որ մենք տանք որակով երաժշտություն, որովհետև ցավոք սրտի այսօր մարդիկ ինչ որ շեղումներ են տեղի ունենում երաժշտական եւ մենք փորձում ենք այդ ամեն ինչը այնպես անել, որ ինքը լինի լավ որակով եւ հայկական երաժշտություն։ Առաջին ամենակարևոր կետերը դա են։ Այս օրերուն մանավանդ ամեն մարդ այնքան թյուրին ամեն մարդու կորձը գրնա անել այսօր համագարկիչը AI-ը ամեն ինչ մեր դրամատուրգիան դակ է եւ հասկացողն ու չհասկացողը գրնա լալ նաեւ ցանկի մեջ բացարձակ երկերաշտությունը չհասկացող մեկը գրնա երկորինել երկի փարկրել եւ անշուշտ շուգագիչն է եւ հիտ լալու այսպես ունի արիթը
գրնաս մեկ քիշեր գկնանաս կարտանաս արդու TikTok start արծածես այսպիսի երևույթներ որքանով գաստեն ցեզի նման էսի ծեր նվակախումբին նման արվեստագետներու որոնք կգործածնի ինչպիսի ջիկ ու աշխատանք կտապեն որովհետեւ իրենց լավակույնը ներկայացնան Կարծեմ համացանցի հարց ունենք։ Եթե գուզեք կամերան մարեք, որբեսի մենք գրնալալ գտետևնա ծառությունը։ Շատ ճիշտ եք ասում, որ այսօր այնքան է զարգացել, որ մարդկային գործոնը արդեն աջակ Այո։ իրապես ստոպ վիդեո ուրա։ Այո, որբեսի հանգիստ խոսենք, այո։ Հիմա լավ է։ Այո, ավելի հանգիստ գլսեմ ցես, շատ լավ։ Այո, շատ հիմա լսում է։ Այո, հստակ գլսեմ, այո։ Ասեմ, որ այս ժամանակահատվածում այս դարաշրջանում արդեն ավելի քչանում է մարդկային գործոնը, այո։ Բայց քանի որ մեր տարածաշրջանում մեր երաժշտությունը ինքը շատ հոգևոր է այն առումով, որ կան երաժշտության, ամերիկյան այդ երաժշտությունների հետ համեմատած մեր տարածաշրջանային երաժշտությունը շատ մարդկային եւ հոգևոր է որը որ դեռ ոչ մի համակարգչային եւ բաները դեռ չեն կարող այդ հոգին ստանալ քանի որ դա մեր արյան մեջ է մեր կարող են ստեղծել հիթ եւ մեկ օրում դառնալ ստար բայց դա պայելը շատ դժվար է որովհետեւ շատ մարդիկ կա որ միայն երգ են անում մի ստեղծագործություն են գրում բայց դա տևում ընդամենը մեկը եւ չեն կարող շարունակել բայց մերը փառկաստու արդեն 25 տարի է այո Գիտեք հոն է գարձեմ արժեքը այսօր այնպիսի այսպես երաժշտության դեսակներս ժանրերու բարակային ամեն ինչի խառնելու այսպես մարմաճ մգա մարդիկ կփորձեն աֆրոբիթը հիմա օրինակ համար շատ նորույթ է երաժշտական ոճեր կան որոնք կտեսնեք իրարու կմիացնեն գարձեմ որ դեղ մգրնա հաճողի բայց եթե պիտի կանք հարցը հայկական երաժշտության մեր բարակային գգարձեք որ մեր երաժշտությունը միախառնելով ուրիշ երգիրներու ասկեն երաժշտություններուն հետ արվարբեր ժանրերու հետ ուր է այսպես գեդը ուր այսինքն քիձը սահմանը որ մեզ գսե չէ մենք ասի մերը պիտի մնա մենք ուրիշինը պետք չունենք ուր գկձե սահմանը գարեն սևակ խումբը Շատ ճիշտ եք ասում, այսօր երիտասարդությունը ավելի շատ նախընտրում է ավելի մոդեռն երաժշտություն, ավելի լավ հնչեր գործունեության մեջ վերցնելով ժամանակակից երաժշտությունը մենք միքսում ենք մեր հին եւ իսկական հայկական մեղեդիների եւ մեղեդիների գիծը միքսում ենք եւ նոր ձև մատուցում ենք որպեսզի այսօրվա երիտասարդներին հաճելի լինի եւ նաեւ որպեսզի ինքը հին չնայվի դրան որպեսզի թեկուզ ակումբներում երիտասարդները բարելուց կամ չգիտեմ մեքենաներում այդ երաժշտությունները լսելուց իրենց համար դա նոր լինի եւ հետաքրքիր լինի եւ հայկական լինի եւ սանդղակը դնում ենք այնտեղ որ անպայման պարտադիր պետք է գերակշռի հայկականը մեր հայկական երաժշտությունը Այո, այսինքն խորքը պիտի մնա, արմատը պիտի բահվի, վրան գրնա ըլլալ որ որոշ փոփոխություններով այսպես զարդարվի երգը եւ նոր ոճով ներկայացվի երիտասարդության։ Ադոր մեծ սխալ բան չկա։ Այո, միանշանակ մենք կողմենք, որովհետև մենք էլ ենք շատ փորձություններ անում երաժշտության մեջ, որովհետև միապաղ պետք չի լինել երաժշտության մեջ անել բանը մենք էլ ենք գնում միշտ
փորձերի միշտ փորձում ենք միքսել, բայց ամենակարևոր բաներից մեկը, որ մատուցել այսօրվա երիտասարդներին, թեկուզ այսօր աֆրոբիթերով, նոր հնչողությամբ, բայց արմատը լինի հայկական։ Այո։ Շատ լավ խոսենք արվեստագետներու հետ ձեր գործակցության մասին, վստահ եմ որ Եվ նշեմ, որ մենք նայում ենք վերցնել քահաների, մենք նոր մոտեցում ենք տալիս, թարմացնում Քիծը ընդհատվեցավ արդյոք, մեզի հետ եք։ Շատ լավ համացանցի խնդիր ունենք սիրելիներ, ինտերնետի խնդիր ունենք, ընդհատվեցավ Հակոբ։ Լավ, մենք փորձենք նորեն գապվել, մնացեք վանացանյուն կացիր։ Կապ հաստատել Սիրելիներ Գարեն Սևակ խումբի անդամներուն հերացայնով, բայց ստիրևույթին հերացայնիկիցնալ չգապվեցավ, պիտի փորձենք նորեն գերևի քիչ ետքը հիմա ընդհատենք մեր սիրելիներ հաղորդումը այստեղ, ուրեմն Արարատ կլսենք Գարեն Սևակ խումբի գադարողությամբ սիրելիներ մնացեք վանացայնի ունենթիր եւ ծերներով ամուդությունը